Ռուսաստանը հերթիրներով եւ անօթաչու սարկերով հարվածները հասցրել Ուկրաինայի հրաֆարեվելյան շրջաններին, վնասելով Օդեսայի ավահանգստի յենթակառուցվածքները, հայտնել են Ուկրաինացի պաշտոնյաները։ Ուկրաինայի հասարակական արտահաման գլխավոր նավահանգիստերից մեկի Օդեսայի վրա հարցակումը հետեւեց Կրեմլի խոստմանը, որ պատասխան հարված կհասցնի Ռուսաստանը ղրիմի թերակղզուն կապող կամրջին հարվածելուց հետո։ Մոսկվան կատարվածի համար մեղադրել է Ուկրաինային։ Ուկրաինայի ռազմաօթային ուժերը հայտարարել են 3 շաբթի դիշերը արձակված բոլոր 6 կալիբր հրթիռների հաջող խոցման մասին։ 36 անոթաչու թրչող սարկերից 31-ը խոցել են Ուկրաինայի զինված ուժերը։ Հրթիռների եւ անոթաչու թրչող սարկերի մեծ մասը խոցվել են Օդեսայի եւ Նիկոլայևի շրջանների վրա, իսկ մնացածը Դոնեցկի, Խարկովի եւ Դնեպրոպետրովսկի շրջաններում։ Ուկրաինական հարավ ռազմական հրամանատարությունը հայտնել է, որ հերթիռի բեկորներից Օդեսային վնասվել են մի քանի բնակելի շենք եւ նավահանգստային ենթակառուցվածք։ Հաղորդագրության մեջ նշվում է նաեւ տարած տղամարդու վիրավորման մասին։ Օդեսան հաջակակի հարցակմանը ենթարկվել 22 թվականի փետրվարին Ուկրաինա-Ռուսական լայնամասշտաբ ներխուժման սկզբից ի վեր, սակայն նավահանգիստները պաշտպանված են Մագիմիշնորցությամբ Սեփսովի նավահանգիստերով ուկրաինական հացահատիկի անվտանգ արտահանման համաձայնագրով։ Ռուսաստանը սակայն հայտարարել Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Անդրեյ Երմակը գրել է, նոր հարցակումը եւս մեկ ապացույց էր, որ ահաբեկչական երկիրը ցանկանում է վտանգել 400 միլիոն մարդու կյանքը տարբեր երկրներում, որոնք կախված են Ուկրաինական հացահատիկի արտահանումից։ Հարևան Մոլդովան դատապարտել է հարցակումը եւ Ռուսաստանի որոշումը չեր կարող զգքել Սեվտովյան հացահատիկի նախաձեռնությունը։ Սպասվում է, որ Օդեսայի կայցելի ԱՄՆ միջազգային զարգացման կազմակերության ղեկավար Սամանթա Փաուերը, ինչ այդ հայտարարելով Ուկրա հատկացնելու մասին։ Ուկրաինայի իշխանություններն առանց մանրամասնելու հայտնել են նաև Նիկոլայևնավահանգստն ու որոշակի օբյեկտի գնդակոծման մասին, որը Ուկրաինային յելքե ապահովում դեպի ծով։ Ամերիկայի Դայն Վաշինգտոն։